հաջող ակտ։ Պտտեք ան սահմանափակ, կտա տարբեր մրցանակ։ Վիվանո։ Քաղաքական ուժերից ինչ սպասումներ ունեք։ Ոչ մի լավ բան։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը, Բարգավաճ Հայաստան, Հանուն Հանրապետության, այդ ուժերից որևէ մեկի սպասելիք չունեք։ Ոչ ոքից։ Ինչու։ Դեն ես հավատաց կորսել եմ բոլորից, բոլորից կորսել եմ, այդ ձևը։ Փոխում են, բայց բան չի փոխում։ Հրա դու հարցրեք, ես ինչ վիճակում եմ և ոնց եմ ապրում, և աշխատանք չունեմ, չեմ ունեցել այն ժամանակ և հիմա, ու ոնց ենք ապրում, ու աշխատանքեր չեն տալիս, թող մտածեն պատկան մարմինները։ Ինչի ես աշխատանք չունեմ, եթե թոշակառու չեմ, ես ինչու աշխատանք չունեմ, ինչի չեն տալիս, ով պետք ա մտածի, ես չգիտեմ ում բողոքեմ։ Չեզոք եմ ես։ Դաշնակցություն։ Բացարձակապես չեզոք։ Ոչ մի սպասելի ակնկալիք չունեք ոչ մի ուժից։ Ոչ մեկից։ Ինչու։ Կյանքն է ցույց տալի։ Ինչ ենք տեսել մինչև հիմա։ Դեմիրճյանից հետո ոչ մի լավ բան չի եղել։ Վսյո։ Դրա համար այսպես հիասթափված ներկա կառավարությունից։ Որպես քաղաքացի, քաղաքական ուժերից ինչ սպասումներ ունեք։ Քաղաքացիական պայմանագիր, Լուսավոր Հայաստան, Հայաստանում կներեք էլի։ Չեք որևէ սպասելիք։ Չէ, ոչ մի բան, չգիտեմ։ Չեմ հավատում իրենց։ Չեմ հավատում, ուղղակի ընդհանուր հետևում են պրոցեսներին և իրանց հարցադրումները, բան ոչ մեկին չեմ հավատում, ճիշտ ասեմ։ Դա տարիների փորձն է այդ չհավատի պատճառը, հա, քաղաքական դաշտում տեղ ունեցող։ Դե ճիշտ ասած ոչ թե տարիների և տարիների փորձն է, և ընդհանրապես ես մի քիչ ավելի, ոնց որ ասեմ հայերեն, ոնց կասեմ, տրեզվա։ Սթափ եք նայում։ Ավելի սթափ եմ նայում, ավելի շատ անալիտիկ եմ նայում, և չեմ ասում ամեն ինչ ինչ որ անում են և իմ քայլը իմ դուրս գալիս է, բայց ամեն դեպքում բոլոր քաղաքական ուժերից ես հենց նայում եմ, որ ամենառեալը նայենք, նրանք են։ Քաղաքացիական պայմանագիր։ Այո։ Սպասելիքներ ունենալ կուսակցություններից դա մի քիչ, այսպես ասած, վերացական է հնչում։ Առհասարակ կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է գնահատի այնինչ իրականում կատարվում է, այնինչ իրականում տեղի է ունենում, այսինքն սպասել մի բանի, որը այսպես վերացական է, կամ սպասելիքներ ունենալ կուսակցություններից, չգիտեմ, պետք է կուսակցությունները գործեն կամ ինչ-որ մի բան անեն, որպեսի քաղաքացիները լիահույս լինեն, որ հետագայում իրենց ընտրելիս նույն կուսակցությունը կարող է, այսպես ասած, շարունակել իր այսպես գործող քաղաքականությունը։ Իրականում ես այսպես սպասելիքներ չունեմ, որովհետև այս 2-2.5 տարվա ընթացքում ակնառու որևէ փոփոխություն չեմ տեսել։ Հուսանք առաջիկայում նկատելի փոփոխություն կլինի, բայց ինքս սպասելիքներ չունեմ։ Որպես Հայաստանի քաղաքացի ինչ ակնկալիք ունեք քաղաքական կուսակցություններից։ Իշխանական կուսակցությունն է, քաղաքացիական պայմանագիր, Բարգավաճ Հայաստան, Հանուն Հանրապետության, որ ուժից ինչ ակնկալիք ունեք։ Իմ քայլից ես մեծ ակնկալիք ունեմ, որ Հայաստանը ծաղկելու է, զարգանալու է և ամեն բան լինելու է բարիք։